Քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի բաժնի ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ մայրաքաղաքի Լենինգրադյան փողոցի բնակիչ 45-ամյա մի տղամարդ ապօրինի պահում է հրազեն։ Տեղեկությունը ստուգելուց հետո ապրիլի 23-ին ժամը 12:10-ին Երևանի Դավիթ Անախտի փողոցում տղամարդը ձերբակալվեց ու տեղափոխվեց վարչություն։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց մարտական ատրճանակ՝ պահեստատուփով, որի մեջ կար 5 փամփուշտ։ Փաստի առթիվ Քանաքեռ-Զեյթունի քննչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում ոստիկանության և քննչական կոմիտեի ծառայողները զննեցին նրա բնակարանը։ Հայտնաբերվեց ևս 4 մարտական ատրճանակ՝ Կոլտ, Բերետա, Գլոկ տիպի, մեկն էլ առանց գրառման։ 45-ամյա տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։